Հարցս ուղղում եմ երկու պատգամավորներին, ամեն դեպքում Արարատ Միրզոյանի հայտարարությունը անհանգստություններ է առաջացնում, որովհետև նախկինում չէր խոսվում այդ նախապայմանների մասին, եւ հիմա փաստացի, երբ որ Վարշավայի անվտանգության ֆորումի ժամանակ Արարատ Միրզոյանը բարձրացնում է այդ հարցը, որ Ադրբեջանը նախապայմաններ է առաջ բերում եւ փորձում է երկարացնել կամ դժվարացնել կամ խոչընդոտել խաղաղության պայմանագրի վերջնական ստորագրումը, արդյոք այս ուղղությամբ չպետք է Ամերիկայի Միացյալ Նահանգները արձագանք հնչեցնեն, հատկապես երբ իրենց ներկայությամբ կամ միջնորդությամբ կնքվել է այդ պայմանագիրը, այս ուղղությամբ չեք կարծում, որ պետք է քայլեր ձեռնարկվեն, եւ բացի այդ ճանապարհի հետ կապված նաեւ նշել էր Արարատ Միրզոյանը, որ այդ կոնսորցիումը, որը պետք է իրականացվի, այդ ընկերության հետ կապված նշել էր, որ երրորդ ընկերություն կամ ընկերություններ կարող են այս կամ այն աշխատանքը կատարել կամ ներկայացվածություն ունենալ, այս երրորդ ընկերությունների ներկայացվածության հետ կապված տարբեր գիտեք քննարկումներ եղել են, անհանգստություններ, որ հնարավոր է թուրքական ընկերություն լինի եւ այլն եւ այլն։ Այս ուղղությամբ ինչ կպատասխանեք, բացառում եք, որ թուրքական ընկերություն կարող է լինել։ Ձեր երկու հարցերի պատասխաններն էլ կան խաղաղության հռչակագրում Հայաստանի, Ադրբեջանի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների ղեկավարների կողմից ստորագրված։ Առաջին պարբերությունում, եթե չեմ սխալվում, նշվում է, որ Հայաստանն եւ Ադրբեջանը պետք է շարունակեն քայլեր ձեռնարկեն խաղաղության պայմանագրի ստորագրման ուղղությամբ։ Եվ այդ սահմանադրության հարցի քննարկումը կամ այդ նախապայմանը նորություն չէ։ Ես զարմանում եմ, որ դուք ասում եք այս հարցը նորություն է, միշտ է այդ հարցը քննարկվել է, միշտ մեր կողմից մեր հստակ դիրքորոշումն արվել է, որ սահմանադրության հարց չկա, խաղաղության պայմանագիրը կարող է ստորագրվել հիմա եւ սահմանադրական դատարանը դրա Բայց ներողություն Միրզոյանը նախապայման չի ասում, նախապայմաններ, այսինքն այլ նախապայմաններ եւս առաջ է քաշվում բացի սահմանադրության նախապայմաններից։ Ես պետք է լսեմ նախ եւ առաջ, որովհետեւ անգլերենով է, եթե չեմ սխալվում, հարցազրույցը եւ գուցե ես ենթադրում եմ Միրզոյանը նկատի ունեցել սահմանադրության հարցը։ Այս հարցին կարծես պատասխանեցի։ Երկրորդը, դե ասում եմ, եռակողմ հռչակագրում այդ հարցը կա եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները շարունակում է ուշադրության տակ պահել այդ հարցը։ Երկրորդ հարցը վերաբերում էր երրորդ կողմերին։ Կրկին հռչակագրում շատ հստակ նշված է, որ փոխադարձ համաձայնությամբ երրորդ կողմերի ներգրավվածություն, այսինքն որևէ երրորդ կողմ, որը պետք է ներգրավի այդ նախագծի իրականացման մեջ, պետք է ունենա Հայաստանի եւ Միացյալ Նահանգների համաձայնությունը։ Առանց որը երկու կողմերի համաձայնության հնարավոր չի լինի երրորդ կողմի մասնակցությունը։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։